Պայծառ եւ ջերմությամբ լի օր էր արևառողջապահական փառատոնի ընթացքում։ Փառատոնի նպատակն էր միավորել համայնքը կրթական, ստեղծարար եւ ժամանցային միջավայրում։ Օրվա ընթացքում անցկացվեցին հոգեբանական սեմինարներ, մասնագետները խոսեցին շատ կարևոր թեմաներից, երեխաների ուղեղի վրա տեխնոլոգիաների ազդեցությունից մինչև ծնողավարություն։ Բեմում տարբեր պարային եւ երաժշտական դպրոցների երեխաները հանդես եկան ելույթներով։ Երեխաների համար իսկական տոն էր։ Նրանք պատրաստեցին լավաշ եւ գաթա մշո լավաշի ուղեկցությամբ։ Երեխաները մայրիկների հետ միասին մասնակցեցին ծաղկային թերապիային, ստեղծագործեցին Modest Fly Art-ի նկարչական թերապիայի անկյունում, խաղացին շախմատ եւ ծանոթացան ռոբոտաշինության աշխարհին Thinker ակումբի երեխաների օգնությամբ։ Սննդաբան Սաբին Եսայանը երեխաներին ներգրավեց Sugar Detective Challenge-ում խաղերի միջոցով սովորեցնելով առողջ սննդի գաղտնիքներին։ Սպորտային ակումբները բերեցին շարժում ու էներգիա արց թենիսի եւ արևելյան մարզարվեստներով։ Arm Show բալետը ողջ օրվա ընթացքում երեխաներին պարային շարժումներ սովորեցրեց։ Օրվա թեմային համահունչ Էդնան էլ ուրախ գույներով նկարում էր երեխաների դեմքին։ Գլամ Բութն էլ անմահացնում էր օրը գեղեցիկ լուսանկարներով։ Փառատոնին միացել էին նաև տարբեր համայնքային առողջապահական կազմակերպություններ, ներկայացնելով տարբեր ծրագրեր ընտանիքների և համայնքի համար։ Շնորհակալություն ենք հայտնում Լոս Անջելեսի համայնքի հոգեկան առողջության վարչությանը այս միջոցառումը հովանավորելու համար, ինչպես նաև բոլոր մասնակիցներին, կամավորներին և գործընկերներին, ովքեր օգնեցին ստեղծել այս ջերմ և ոգեշնչող օրը։